Հարգելի զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ, հարգելի հայրենակիցներ, ցանկանում եմ հրատապ կարգով տեղեկացնել, որ ես այս պահին մոտենում եմ Կենտրոնական ընտրական հանձնաժողովին։ Քիչ առաջ ինձ ծանուցեցին, որ արտահերթ նիստ է հրավիրված, որին ներկայ են գտնվելու, ինչպես հասկանում եմ, դիտորդական առաքելությունները եւ ինչպես քիչ առաջ հնարավորություն ունեցա տեղեկանալու Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, մեր նկատմամբ վարույթ է հարուցվել, դիմում է ներկայացվել եւ այս պահի դրությամբ մի քանի դիտորդական առաքելությունների հետ կապված քննարկում պետք է լինել հավատարմագրման հետ կապված հարցերով, այսինքն հնարավոր է վաղը նոյեմբերի 16-ին կայանալիք Վաղարշապատի ընտրությունների հետ կապված մեր մասնակցելիության հարց բարձրացվի։ Իհարկե, անգամ հիմա հնարավորություն ունեի հետաձգելու նիստը, որովհետև պատշաճ ծանուցման, նյութերին ծանոթանալու ողջամիտ ժամկետի հնարավորությունը բացակայում է, բայց սա այնքան իրավաբանության եւ իրավական մեկնաբանության ու իրավունքի հետ առհասարակ քիչ առնչելի իրավիճակ է, որ կարծում եմ դրա անհրաժեշտությունը բացակայում է։ Կարծում եմ հեռարձակում կլինի նիստերի դահլիճից, հիմա մոտենանք, հասկանանք իրավիճակը, հետագայում կրկին մեկնաբանություններով հանդես կգամ։